հումանիտար հարցեր, որոնք հասցեագրման կարիք ունեն։ Պարոն Կոստանյան, ես ճիշտ հասկացա, որ մեկ այդ 1-2 ձևակերպումը դեռ համաձայնեցված չէ։ Եվս մեկ հարց էլ, այսօր մամուլում նաև ձեր հետ կապված հրապարակում կար, որ դուք վիզաների հետ կապված խոսքով ինչպես այդ մասին էլ վիզաների ես Վերջնական համաձայնեցում պայմանագրի բոլոր դրույթների վերաբերյալ այս պահին չկա։ Բոլորը 16 ստացել կան, Ոստանյան 13 և պլյուս 3։ Սկսա դինամիկ գործընթաց է, այս պահին հոդվածների քանակ անվանել ճիշտ չէ, հոդվածների թիվ ասել ճիշտ չէ։ Վարչապետի ասածից հետո բան է փոխվել։ Ոչ, մեր նախորդ տարբերակում, որը փոխանցվել էր ադրբեջանական կողմից, 16 հոդված։ Պարոն Կոստանյան, այսօր